Բարեզես, ես Նարեմանուկյանն եմ, մղթար սպասացի կրթահամարելի, միջին դպրոցի 6-5 դասարից։ Ես այսօր ձեր համար կկարդամ Ավետիք Իսահակյանի «Երազի մեջ» բանաստեղծությունը։ Երազի մեջ սով տեսա, ծովլազուր ու անդոր, մենակ-մենակ ափի վրա անկած էի վիրավոր, ծով ներհևում մեղ մութալու մտորմունքի մեջ անծար, և խոստում էր վերքս խորունգ, իսկ ես անհույս էի անչար, և հոգուս մեջ ձայն ծորեց, մի ձայն քնքուշ սրբ սրտից, աղ այն մայրս էր կանչումից, հայրենիքիս ափերից։ Ես որ մեռնիմ ու իմ վերքից, եթե մի վար դուրս ծլեր, և ընկերս հեռու տեղից գար շիրիմս այցելեր, եթե նրա խոր աչերից մի ցող վարդիս մեջ ծորեր, այն սուրբ ցողը սիրտս կերթար, վերքս խորունգ կբուժեր։ Այսքանը կհանդիպենք։